հարց։ Եվ արդեն մենք ներկայացնելու ենք վայքերը մեր կայքը։ Իսկ մի բան էլ պարզկերով ասեմ։ Սալամը կոչվում է, դիմում եմ Մանանը Գերամին։ Դպրոցական տարիների ընթացքում անցել եմ հաշվառման ընթացքը, մեկաբացակայի գործընթացը։ Ոնց է անցնում սովորաբար, անունը գոռվում է, պատասխան, ներկա, ինչ կա, վերջ, բացակայ։ Հիմա երեխան չգոռաց, թե ինչ արեց, խնդիրներ են առաջանում լիքը, եւ իհարկե ուսուցիչներ կարող են սխալվել հաշվառման ընթացքում։ Դրա համար էլ սեղանի տակ։ Հա, դրա համար մենք որոշեցինք, որ նմանատիպ լուծումը 21-րդ դարի ներկայացուցիչի համար ուղղակի ոչ վայել է, դրա համար ստեղծել ենք նոր կայք հաշվառման համար, QR կոդերի շնորհիվ։ Դեպ արդեն հասանելի է, գործում է սեպտեմբերից, արդեն բոլոր սեբաստացիները անցել են այս 2025 Այո։ Այո, արդեն կա, հասանելի է մեր սերվերում։ Այո, երեխաները սկանավորում են։ Ժամով արագ ցույց է տալիս։ Ցույց է տալիս հարմար ժամը, ներկայացնում է, թե որ ժամին է երեխան եկել իր QR կոդը սկանավորել, որից հետո ուսուցիչը հավաքելով մի հատ ցանկ սովորողների կամ այնքան դասարանը կլինի, հարմար պահի ուղարկում այդ ամեն ինչը դեպի մեր կայքը։ Իսկ QR կոդը հեռախոսով են իրանք ստանում։ Ոնց կցանկանան, եւ մենք դա տրամադրում ենք այդ QR կոդը, իրանք ուզենան կստեղծեն, այդ իրանց QR կոդը իրանց համար ազատ հարթակ է դառնում այդ ժամանակ, իրանք կարողանան ստեղծագործել այդ QR կոդերի շնորհիվ, ստեղծել ինչ-որ նոր քեյ էլի ոնց որ, ոնց ասեմ, բանալիներ էլի նմանատիպ, ինչ-որ իրանք ազատ են գործում, կարող հեռախոսով է սկանավորել, առհասարակ տարբերություն չկա։ Նախկին գիտեք, սեպտեմբերին դա այս մի տարի ոչինչ, բայց մի տարվա մեջ շուկաները նվաճեք, փոխաշխատեք ու մենք մեր մոտից հանենք այս հաշվառումը։ Չի ասում է, բլե մանկավարժությունը հաշվառում մի քիչ ուրիշ բան է, բայց փող աշխատում։ Հա, ու բայց արդար ասել։ Մեդիա գրադարանի կայքն է, աղջիկներ, միայն առաջի էջը ցույց են տալ եւ ունենք տղաները, Էդուարդը եւ Էրիկն էլ հետազոտական վարժարանի համար ստեղծել են հատուկ կայք հետազոտական աշխատանքների արխիվացման եւ գրանցման համար։ Բոլորը արդեն մեր սերվերում տեղադրված է, հասանելի է, բոլորը գործում են։ Մյուս կայքը ճանապարհին է, կլինի շուտով։ Մյուս կայքը տրանսպորտի մասին ես բանավոր արագ ասեմ, մինչև բացեմ, մյուս կայքը մեր Սեբաստացի տրանսպորտի մասին է։ Դրանք որ քանդում ենք, դրանց մեջ ակումուլատորներով սենց բան ենք սարքում։ Տրանսպորտային արշավային է, պարունակը, այնքան պտտել է, սա պտտացնում ես, ցանկացած սա դիսկավորում է։ Էդ էլ որ մի երեք օրով գնում ենք, չէ՞։ Այդպես դեպքեր միշտ պատահում է, չէ՞, որ դիսկավորիչ չի լինում, power bank-երը զարյադկա չեն ունենում, սենց հարմար է, մեխանիկով է։ Ստեղ ով որ հնարավոր է դնել տարբեր երաժշտական գործիքներ, հիմա գիտար ա դրած, էլեկտրական գիտար։ Այսինքն ամեն ինչ որ հատով, այդ համապատասխան մոտանա։ Որպեսզի այս գծերն երևան, որոշ գծերը երևան։ Այստեղից քարտ վերցրեք, ես իմացրեք, եսի դրեք բերանը, աղամներով սեղմեք ու ականջների տակ։ Արեք մի Դա աղամներով։ Բայց ականջների տակ։ Ասես Ատամներով լսում։ կարա։ Անուշ, երգը, ասա որ երգ, որ պարզ։ Մշակում եք մենք էլ։ Ամեն ինչ պարզ։ Այդ համալրում է հանդես եկել սեղանը, ի սկզբանե ավելի փոքրիկ բան էր ուզում, բայց մենք այս բաներին պատրաստեցինք։ Ամեն դեպքում ծախսեր պատրաստելու ժամանակ նրանք տիրապետում են տեսական մասին, որն ավելի է ինտերեսներով գովազդում հետաքրքրություն է տեսանում, բայց խթանային խորագրությանը։